Մենք վերադարձանք տաղավար, հարգելի հեռուստադիտող, ես ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր հենց նոր են մեզ միացել, նաև ողջունում եմ նրանց, ովքեր էկրաններին էին դեռ նախորդ հարցազրույցից, մեր մշակութային հարցազրույցները շարունակվում են, այսպիսով խոսելու ենք հարևանների պոեզիան, բանաստեղծները թարգմանում են բանաստեղծներին եվրոպական նախաձեռնությունից թեմայի շուրջ այստեղ է տաղավարում գրող Արփի Ոսկանյանը։ Ողջունում եմ ձեզ, Տիկին Ոսկանյան, եւ ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ես նույնպես։ Ինչպես եք, ոնց է սկսվել ձեր շաբաթ առավոտը։ Այ շաբաթ առավոտը սկսվել է նախապատրաստությամբ ձեր եթերի։ Այո։ Ես կարծում եմ շաբաթ եւ կիրակի օրերը մի փոքր տարանջատվում են, երբ տեղից տեղ հասնելը առանց խցանումների ինչ-որ չափում, կարծում եմ առանց խցանումների էլ հասել եք մեզ մոտ։ Այո, Սուրճն ու թեյը պարտադիր են առավոտը մեկնարկելու համար։ Կարծում եմ սուրճ այս դեպքում ձեզ մի փոքր ճանաչելով։ Միասին խոսելու ենք հարևանների պոեզիան, բանաստեղծները թարգմանում են բանաստեղծների նախաձեռնությունից, սա եվրոպական նախաձեռնություն է, որին միացաք դուք։ Մի փոքր ներկայացրեք, թե ինչ նախաձեռնության մասին է խոսքը եւ ինչպես միտքն առաջացավ միանալու սրան։ Շատ լավ, ես այդպես միտք չեմ ունեցել միանալու, սա հրավեր է իրականում եւ իրենց նախաձեռնությունն է գերմանացիների, ուրեմն Rheinland-Pfalz երկրամասի Էդենկոբեն քաղաքի արվեստի տան նախաձեռնությունն է, որը իրենք արդեն 36 թե 37 տարի իրականացնում են եւ նկատի ունենալով հարևաններ ասելով նկատի ունենալով իհարկե եւ հիմնականում եվրոպական երկրներին, այսինքն բոլոր այդ երկրների հետ նման նախաձեռնություն, նման ծրագիր իրականացրել են եւ որոշել են նաեւ ընթացքում ընդլայնել սահմանները, այսպես եվրոպական ավելի լայն շրջանակ են ընդգրկել։ Մշակութային Եվրոպայի, քանի որ մշակութային Եվրոպայի սահմանները իրականում ավելի լայն են, քան սովորական եվրոպական տարածքը, իրենք սկսել են ներառել նաև երկրների մերձավոր արևելքից, Կովկասից, մենք կարծես թե առաջինն ենք, այսինքն Թուրքիան է կարծեմ մասնակցել, այսինքն փորձում են այդպես ընդլայնվել եւ մյուս երկրներին նույնպես ծանոթացնել թե իրենց գրողներին, թե ծանոթանալ նրանց գրողներին, իրենք են անում ուրեմն այդ հետազոտությունը, չեն դիմում հայկական կազմակերպություններին կամ այդ գործընկեր երկրների ուրեմն մշակութային կազմակերպություններին, այլ կարծես թե հենց իրենց երկրի փորձագետների միջոցով են իրականացնում, իրենց երկրում տվյալ երկրի մշակույթով զբաղվող մարդկանց, այս դեպքում հայագետների միջոցով եւ ոչ միայն հայագետներին, իրենց մշակութային փորձագետների միջոցով տնտղում են ուրեմն այդ դաշտը, նայում են ովքեր են թարգմանվել, ինչ թարգմանություններ կան եւ նաեւ դրանցից ուրեմն այսպես ընտրություն են կատարում, շատ տարբեր գրողներ են ներառված, այսինքն տարբեր խմբերից, որոնք իրար հետ գուցե այսպես շատ ճանապարհ չունեն անցնելու այսօր հատկապես, բայց նույն մենք բոլորս գրական մշակներ ենք եւ այսպես իրենք կարողացան այս տարբեր գրողներին իրար միավորել, այո, եւ գործանել։ Այո, եւ գործնել սեղանին մենք տեսնում ենք։ Այո, սեղանին տեսնում ենք, հիմնական բանը ուրեմն եղավ անցյալ տարի 6 հայ գրող եւ 6 գերմանացի գրող հրավիրվեցին այդ արվեստի տուն, մոտ մի շաբաթ տևեց, դա workshop աշխատարան էր, այսինքն եւ այդ աշխատարանի ընթացքում, այդ 7 օրերի ընթացքում բացի Գերմանիային տարբեր քաղաքներ այցելելը եւ ծանոթանալը Գերմանիային, մենք նաեւ աշխատում էինք մեր տեքստերի թարգմանության վրա, այսինքն օգնում էինք գերմանացի բանաստեղծներին ավելի ճիշտ ընկալել այդ ուղերձները, նրբությունները տեքստում առկա, որտեղ թարգմանությունը կատարվում էր երկու փուլով, մեկ տողացիների թարգմանությունն էր, որը կատարել է Արմենուհի Դրոստ Աբգարյանը, հայագետ, Հալեի համալսարանի պրոֆեսոր, Մաշտոց հայագիտական կենտրոնի ղեկավար, երկարամյա եւ Հալեի այդ հայագիտական ամբիոնի նախաձեռնող, մի խոսքով շատ այսպես բեղուն գործունեություն վարող, այո, հայագետ, որը նաեւ իր անունն էլ է նշված գրքի վրա, բնականաբար, որտեվ տողացի թարգմանությունները իրենն են, բայց դրանց վրա աշխատել են գերմանացի պոետներ եւ իրենք դա դարձրել են ավելի
բանաստեղծական, դարձրել են բանաստեղծություն ըստ էության, եւ հիմքում այդ գաղափարն է, որ բանաստեղծին կարող է թարգմանել բանաստեղծը եւ բանաստեղծության թարգմանությունը հնարավոր է միայն բանաստեղծի միջոցով։ Այո։ Լավ ձևակերպեցիք թարգմանության այս տեսակը։ Բանաստեղծները թարգմանում են բանաստեղծներին։ Սա ինչ որ թարգմանության նոր տիպ, նոր տեսակ է կարող ենք ասել, ինչ որ չափով։ Ինչպես է փոխվում տեքստը, երբ այն նորից թարգմանվում է այլ լեզվով։ Ըստ էության բանաստեղծությունը հնարավոր չէ թարգմանել։ Մենք դա կարծես թե այսպես հաշտվում ենք այդ մտքի վրա, ոչ թե համոզվեցին, գիտենք դա, որովհետև թարգմանության ընթացքում, հատկապես եթե դա հանգավոր բանաստեղծություն է, որոշակի տաղաչափական, ուրեմն կանոններով գրված եւ ոչ ազատ բանաստեղծություն, ինչպես մեզնից շատերինն է, սկզբունքորեն դա գրեթե անհնար է թարգմանել, որովհետև լեզվի մեջ բացի ուրեմն թարգմանչի գործոնը նաև շատ բարդ է գտնել այդ հանգերը, այդ չափը, միաժամանակ պահպանել բոլոր այդ բաղադրիչները, որոնցից բաղկացած է այդ բանաստեղծությունը, այո, զուտ տեքստային մակարդակով իսկապես անհնար է թարգմանել։ Դրա համար ընդունված է, որ թարգմանությունը դա բանաստեղծության թարգմանությունը դա առանձին կարծես ստեղծագործություն է, այսինքն նա որ թարգմանում է, ստիպված է գրել բանաստեղծություն եւ շատ մեծ այսպես բաժնով, մեծ մասով ոգեշնչված պարզապես բնագիր տեքստից, այսինքն փորձելով պահպանել այդ ուղերձները, տրամադրությունը, հնարավորինս հարազատ մնալով բնագրին, սակայն ստեղծել նորը։ Սա է սկզբունքը եւ այս գիրքը ըստ էության ու թարգմանության այս տեսակը դրան հավատարիմ մնալով է առաջ գնացել։ Ստացվում է մենք գործ ունենք ոչ թե բառացի թարգմանության հետ, այլ ստեղծագործության եւ ստեղծագործական բուն ընթացքի հետ, որտեղ ինչ որ մասով նաեւ ստեղծագործական աշխատանք է կատարվում։ Այո, օրինակ կան այստեղ գիրքը ինչով է նաև հետաքրքիր, որ կան բանաստեղծություններ տարբեր հեղինակներից, որոնք տարբեր թարգմանություններ ունեն գրքում, այսինքն իրենց տարբեր գրողներն են թարգմանել այդ բանաստեղծությունները եւ ստացվել են բավականին տարբեր բանաստեղծություններ։ Այո, բովանդակությունը նույնն է, բայց տարբեր կերպ են թարգմանվել։ Տարբեր բանաստեղծություններ են ստացվել ու սա նաև ուրեմն թարգմանության մասին խոսելու իրենց համար էլի, որտեղ ի վերջո այս գիրքը նպաստում է նաև իրենց լեզվի փոքրիկ չափով գուցե, բայց ամեն դեպքում իրենց լեզվի զարգացման համար է արվում եւ այս խոսակցությունների համար, որպեսզի իրենք էլի խոսեն երևի թարգմանության մասին իրենց համալսարաններում եւ իրենց մշակութային կենտրոններում։ Մենք ինչպես անցյալ տարի ունեցանք ուրեմն տարբեր այսպես շրջագայություն ունեցանք տարբեր քաղաքներով եւ ունեցանք երկու ընթերցում ամբողջ մեր կազմով 6 բանաստեղծներով, որոնք են ես ուզում եմ անունները անպայման տալ, ուրեմն Գոհար Գալստյանն է, որի բանաստեղծության վերնագիրն է ընտրված հենց գրքի վերնագիր, երկու Սիզիփոս, Գոհար Գալստյանը, Վիոլետ Գրիգորյանը, Խաչիկ Մանուկյանը, Կարեն Կարսլյանը եւ Վահե Արսենը, ուրեմն այս 6 հեղինակներով եւ իրենց 6 հեղինակներով մենք այսպես շրջագայեցինք տարբեր քաղաքներով, բայց դրանցից երկուսում մեկը Էդեն Կոբենում ունեցանք ընթերցում եւ մյուսը ես հիմա արդեն մոռացել եմ, ուրեմն իրենց համալսարանում ունեցանք եւ հավանաբար հավաքված էին ուսանողներ, թարգմանությամբ հետաքրքրված մարդիկ, այդպես։ Եվ այս տարի մեզ քանի որ չգիտեմ իրենց ծրագրի մեջ դա մտնում էր թե չէ, բայց այս տարի մենք նորից հրավեր ստացանք եւ ես եւ Գոհար Գալստյանը այս դեպքում ցավոք ոչ բոլորս, ոչ 6-ն էլ, փոքր կազմով են, այո, փոքրիկ կազմով ավելի ուրեմն նորից այցելեցինք իրենց եւ իրենց 3 քաղաքներում ունեցանք ընթերցում, բայց իհարկե բոլորիս գործերն էին ներառված այդ ընթերցանության ցանկում եւ այդպես բոլորի գործերը ընթերցվեցին։ Այո։ Որտեղ կարող ենք տեսնել գիրքը, որտեղ է տեղադրված, ինչպես կարող են ընթերցողները ծանոթանալ գրքին։
Գիրքը քանի որ ասես մենք ենք միջնորդը, այսպես բերել ենք եւ միայն Իլիկ սրճարանում ես այդպես մի օրինակ դրել եմ խիստ ցանկացողների համար, որոնք կարող են գնալ, տեսնել, նայել, թերթել եւ իհարկե գնել։ Հետագայում գուցե, չգիտեմ, եթե հետաքրքրություն լինի գրքի հանդեպ, գուցե էլի կպատվիրենք եւ էլի կլինի գուցե նաեւ գրախանութներ։ Շատ նեղ շրջանակների համար է ստացվում այդ կինոսկրը։ Հայաստանում այո, որտեղ ինքը Հայաստանի համար չէ տպագրված, այլ իրենց միջավայրի գերմաներեն հայերեն տեքստն էլ իհարկե կա, բայց ամեն դեպքում նախատեսված է իրենց ընթերցողների համար, որտեղ միայն մեր գործերն են, գերմանացի գրողների գործերը չկան այս գրքում ներառված։ Իրենց ստեղծագործական այսպես եռանդը եւ տաղանդը արտահայտված է թարգմանության մեջ։ Եվ քանի որ թարգմանություններից խոսեցիք, ու քանի որ տարբեր են տարբեր լեզուներով, այս դեպքում նաեւ թարգմանության ընթացքում տեղայնացվում է բանաստեղծությունը տվյալ ժողովրդի մշակույթին, մտածելակերպին, այս առումով ինչ փորձառություն ստացաք նախաձեռնության շրջանակում։ Իհարկե իրենց միջով են անցկացնում այդ թարգմանությունը եւ իրենց այո մշակութային կոդերով են անցկացնում, համապատասխանեցնում են դրանց, որտեվ փորձառությունը այսպեսին էր, օրինակ ինձ դուր չէր գալիս, որ իրենք ոնց որ փոխում էին ինչ-որ իմաստներ, բան եւ ես ասում էի, չէ, դա այդտեղ ուրիշ բան եմ նկատի ունեցել, բայց իրենք ավելի լավ գիտեին դա իրենց մշակութային միջավայրում ինչպես ավելի ճիշտ կհնչի, այսինքն փոխադրելը այս դեպքում թարգմանությունը, որը բառացի թարգմանություն չէ, բնականաբար, այդ փոխադրելը հենց այդ կոդերին համապատասխանեցնելն է եւ կարողանալը այդ միջավայրում, այդ մշակույթի մեջ ստանալ համարժեքը հայերեն տարբերակի։ Եվ իրենք դա արել են, իրականում շատ լավ փորձառություն էր, որտեղ տեսանք ինչքան մանրակրկիտ են աշխատում մարդիկ եւ ինչքան լուրջ են վերաբերվում փոքրիկ թեկուզ ամեն բառին եւ ամեն ուրեմն այսպես նրբություններին բոլոր եւ մեզ էլ էր դա շատ օգտակար բնականաբար ընդհանրապես այս տեսակ նախաձեռնությունները երբ մենք կարող ենք շփվել եւ ճանաչել մոտիկից իրար այսպես երկկողմանի մարդկային կապիտալ են այո շատ կարեւոր են ոչ միայն մարդկային նաեւ մշակութային որտեվ տալիս են անպայման մեզ նոր բաներ եւ իրենց են տալիս ինչ որ նոր բան եւ դա ուրեմն մշակույթը գուցե ոչ sense մեծ չափով բայց փոքրիկ այսպես չափերով զարգացնում է հետաքրքիր է Տիկին Ոսկանյան ձեռք բերված փորձը հայկական միջավայրում որքանով է հնարավոր ռեալիզացնել օգտագործել եւ արդյոք կան նման նախաձեռնություններ որ իրականացվում են արդեն մեր երկրի սահմաններում ճիշտ նման չգիտեմ, այսինքն այս տեսակ համագործակցություն այլ երկրների հասկացա, բայց օրինակ մենք, քանի որ ես նաև գրողոցավ կայքի խմբագիրն եմ, մենք որոշեցինք այսպես փոխադարձ թարգմանություն անել եւ իրենց գործերը, այսինքն գրքում մեզ հետ աշխատած հեղինակների գործերը որոշեցինք թարգմանել հայերեն եւ էլի այդպես բավականին լուրջ աշխատեցինք եւ մոտարապես նույն սկզբունքով էլի եւ իրենց հետ եւ բառացի թարգմանության, տողացի թարգմանության վրա նաեւ էլի բանաստեղծական մշակմամբ ու նաեւ իրենց հետ ուրեմն համաձայնեցնելով մոտարապես որդեգրելով էլի իրենց սկզբունքը եւ գրեթե բոլորը երկու հեղինակ են մնացել, որոնք գրողոցավ կայքում չկան բայց նրանցից մեկը թարգմանվել է ինքնագիր ամսագրում կա էլի Օդիլ Քենելը մյուսները էլի մնացել է միայն Յան Յոհներտը գնալեք բարդ են բավականին այո շատ դժվար է հիշել շատ բարդ է այո նույնպես կլինի ես կուզենամ նաև հնչեցնել իրենց անունները Դոմինիկ Դոմբրովսկի Լիզա Գոլդշմիտ Օդիլ Քենել, Բիրգիտ Կրայպե, Յան Ռոհներտ եւ Անդրե Շինկել, նաեւ գրքի խմբագիրը, այսպես եւ ծրագրի ղեկավարը Հանս Թիլն է, բավականին հայտնի բանաստեղծ է Գերմանիայում եւ ուրեմն
այսպես բոլորը ով որ չկա կլինի գրողուցավում, ով կա արդեն կա եւ նաեւ պետք է ընդհանրապես փնտրել ուրեմն ժամանակակից գերմանական գրականություն այդ հեշթեգով Ստացվում է այդ անձինք անցկացրել են իրենց մշակութային կոդերով եւ այդ թարգմանությունների աչքի տակով իրենք են նաեւ նայել, դրանք խմբագրվել են եւս մեկ անգամ։ Լուրջ աշխատանք են կատարել, այո։ Եվ ինչ նոր բանաստեղծություններ են ըստ էության գրել, իրենց են հարմարեցրել, այսինքն այնպես ինչպես իրենք գրեին, դրա արդյունքում է որ բավականին տարբեր են ստացվել այդ թարգմանությունները։ Ինչ զգացողություններ են լինում, երբ ստեղծագործությունը, որ թարգմանվում է, դրա հետ լուրջ աշխատանք է կատարվում մեկ այլ անձի կողմից եւ մեկ էլ տեսնում ես, որ քո թարգմանությունը բավականին փոխվել է։ Այս դեպքում ինչ որ զգացողություն, որ ամբողջովին աշխատանքը փոխվել է, գլխիվար շուռ է եկել, կարծում եմ նման այսպես զգացողություններ առաջանում են։ Այո, Դու այս դեպքում բարեբախտաբար մենք հնարավորություն ունենք քննարկելու, բայց եղել են դեպքեր նախկինում, երբ պարզապես ուրիշ սկզբունքով են թարգմանությունները եղել, այսինքն թարգմանվել են եւ հրապարակվել են, տպագրվել են ամսագրերում կամ անթոլոգիաներում եւ տարիներ անց ցանկանալով պարզապես իմանալ թե որ ստեղծագործությունն է թարգմանվել, որովհետեւ դե գերմաներեն չգիտեմ կամ վրացերեն չգիտեմ, ուրիշ լեզու չգիտեմ, որոնցով թարգմանվել են։ Ուրեմն փորձել եմ դրանք այսպես դրել եմ Google Translate եւ որպեսզի հասկանամ որն է եւ տեսել եմ որ ինչ-որ լրիվ ուրիշ բաներ են թարգմանված եւ շատ տհաճ զգացում եմ ունեցել շատ տհաճ, որովհետև ասենք հասկացել եմ, որ դա ինձ հետ արդեն կապ չունի, բայց դե կապ ունի թարգմանչի հետ։ Այո, այս դեպքում ինչ որ կապ ամեն դեպքում պահպանվում է։ Եվ քանի որ մեր գերմանացի գործընկերներ եւ առհասարակ գերմանացիներն իրենց կարգապահությամբ, ճշգրտությամբ, այսպես աչքի ընկնող մարդիկ են, ինչ փորձառություն արդեն ստացակ հենց գերմանացիների հետ շփումների արդյունքում իրենց հատկանիշներն ինչպիսին էին աշխատանքների ժամանակ, արդյոք այդ ճշգրիտ այն այսպես կարգապահ, ոնց ասում են, այդպես էլ անում են տարբերակով էին աշխատում։ Գիտեք, ինձ թվում է, որ գրողները եւ արվեստագետները բոլոր երկրներում դրանք առանձին ինչ-որ միազգություն են, որոնք չեն ենթարկվում այդ կարծրատիպերին, այս դեպքում այդ պունկտուալությունն էլ հավանաբար ավելի շատ կարծրատիպ է, բայց իհարկե դե կազմակերպված ժողովուրդ են, մենք տեսնում ենք իրենց ուրեմն այսպես ակնառու կերպով տեսնում ենք իրենց երկրից, իրենց փողոցներից, շենքերից կազմակերպված հանրություն են ավելի ճիշտ այսպես ասենք։ Եվ դա արտացոլվում է նաև ցանկացած նախաձեռնության մեջ եւ կյանքում։ Իրականում յուրօրինակ նախաձեռնություն է, ստացվում է Հայաստանի փորձն առաջին անգամ է նման եվրոպական նախաձեռնությանը մասնակցելու, չնայած որ իրենք երկար տարիներ է աշխատում են։ Իրենց հետ առաջին անգամներ եւ կարծեմ իրենք այդպես, եթե չեմ սխալվում, չեն էլ կրկնում, այսինքն անդադ նույն փորձում են լայնացնել ինչքան հնարավոր է աշխարհագրություն։ Երկրներ են ներառում իրենց այս ծրագրում, բայց իհարկե ես այսպես չեմ կարողանա ասել, որ նման փորձ Հայաստանում չի եղել, սա իրենց մի կողմ թողած արդեն, հնարավոր է որ եղել են էլի այս տեսակ համագործակցություններ, այլ ծրագրերի շրջանակներում, այո։ Անթոլոգիաներ համենայն դեպս շատ են եղել, թարգմանություններ եղել են, բայց էլի հիմնականում մեր կողմից է եղել նախաձեռնությունը, այսինքն դա արել է գրողների միությունը կամ չգիտեմ, արել են այլ կազմակերպություններ, համահայկական բան եւ այլն, գուցե այդպես, իսկ որ դրսից հենց լինի հետաքրքրությունը, դա ուրեմն ավելի քիչ է պատահում, իհարկե, այո։ Եվ ինքնատիպությունը այդպես էլ պահպանվում է, կարծում եմ, որովհետև փորձի փոխանակում է, նաև ճանաչում ես համապատասխան մասնագետներին, այլ երկրի ներկայացուցիչներ որպես եւ փորձը ցավոք մեր երկիրը չունի այդ ռեսուրսները, եթե ունենար վստահաբար չեմ կարծում, որ չուղեր դա մշակույթին եւ նման ծրագրերին, պարզապես նաև ռեսուրսների հարց է, ռեսուրսները սահմանափակ են եւ օրինակ եթե մենք նախաձեռնենք էլ նման բան, դա շատ ավելի համեստ չափերի է լինելու, այսինքն գուցե մենք գիրքը տպենք, բայց չկարողանանք հրավիրել այդ մարդկանց այստեղ մանավանդ շրջագայություններ կազմակերպել տարբեր քաղաքներում։ Այսինքն զուտ այս խնդիրն է ոչ թե այլ ինչ-որ բան կամեցողության բացակայություն կամ չգիտեմ, այսինքն մենք էլ ենք հասկանում, որ սրանք կարևոր բաներ են, սրանք նաև այսպիսի բաներով ստեղծվում է բարեկամություն,
Եվ այսինքն մենք ունենում ենք մարդիկ այդ երկրներում, ունենում ենք ազդեցիկ մարդիկ, որոնց խոսքը ինչ-որ նշանակություն ունի հանրային դաշտում եւ դա իհարկե դա նույնպես կապիտալ է։ Այո, շնորհակալ եմ ձեզ, նախաձեռնությունն իսկապես շատ կարևոր է եւ այդ փորձը թեկուզ սուբյեկտիվ, բայց այնուամենայնիվ կկիրառվի հայկական միջավայրում, փոքր, բայց այնուամենայնիվ կկիրառվի։ Դարձյալ շնորհակալ եմ հարցազրույցի համար, հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ մենք կարճ ընդմիջում կունենանք եւ դարձյալ տաղավարում ենք հետաքրքիր ու մշակութային զրույցներով։